Սիրելի կանայք եւ աղջիկներ, ջերմորեն շնորհավորում եմ կանանց տոների կապակցությամբ։ Շնորհավորանքի ու բարեմաղթանքի ջերմ խոսքեր եմ հղում հատկապես Մեծ Պարնի համայնքում բնակվող աղջիկներին, կանանց ու տատիկներին։ Անգնահատելի է ձեր դերն ու նշանակությունը ինչպես մեր օջախներում, այնպես էլ ողջ համայնքի զարգացման ու առաջընթացի գործում։ Մաղթում եմ ձեզ ընտանեկան ջերմություն ու երջանկություն, բազում հաջողություններ, սեր ու ջերմություն։ Միշտ եղեք մեր կողքին ու շարունակեք աջակցել մեզ մեր բոլոր բարի գործերի կատարման ընթացքում։ Շարունակեք հայեցի դաստիարակել մեր սերունդներին ու պատվով կրել այդքան կարևոր հայ կնոջ կոչումը։ Դուրս գալով մեր սիրելի համայնքի սահմաններից, շնորհավորում եմ նաև բոլոր հայ կանանց ու աղջիկներին։ Ցանկանում եմ, որ հայ կինն ապրի իրեն արժանի բարեկեցիկ կյանքով, շրջապատված լինի ջերմությամբ ու միայն զարթոնքով։ Եվս մեկ անգամ շնորհավոր կանանց միամսյակ, միշտ եղեք սիրված ու գնահատված։ Մեծ Պարնի համայնքի ղեկավար Գագիկ Պալյան։ Ես իմ սիրտը քեզ եմ տալիս, ինչպես կարմար մի թռչուն, քեզ համար է երկը Սրտաբանության ծառը արդեն 32 տարի Ստեփանավանցի Ռուզան Նամարիկյանի կարճ բնութագիրն է, ասում է կյանքը չի պատկերացնում առանց իր սիրելի աշխատանքի։ Սրտաբանի մասնագիտությունը Ռուզան Նամարիկյանին սկսել է գրավել, երբ այն ժամանակ պատանի ռուզանային դասախոսն ասել է, որ աղջիկը կարող է լավ սրտաբան դառնալ։ Այսպիսով դասախոսը կարծես ճանապարհ է ցույց տվել, որի համար կինն անշուշտ հիմա շնորհակալ է։ Այսօր արդեն նրա ձեռքբերումները շատ են և դրանցից գլխավորը ինչ խոսք սիրված մասնագետ լինելու փաստն է, որը ավելի ու ավելի է մղում պատասխանատվությամբ աշխատելու, այն մարդկանց համար, հանուն որոնց Մարիկյանը չի լեքել Ստեփանավանը, չհրապուրվելով բազմաթիվ առաջարկներով, ու անգամ այն ժամանակ, երբ բժշկուհուն այցելելու պատճառը նրան շնորհավորելն էր, կինը շրջանցելով այդքան հարուստ կենսագրությունը խորհուրդներ է տալիս, որոնք կօգնեն առողջ սիրտ ունենալ։ Խորհուրդ կտայ չծխել, առողջ սննդակարգին հետևել, առողջ ապրելակերպին, շատ շարժման մեջ լինել և ավենակարևորը և մարդկային առումով երևի թե քիչ մեկը մյուսին նեղացնեն, սրտերը վիրավորեն, որ համ իրենք լավ լինեն, համ դիմացի մարդը գոնե չվիրավորվի և սիրտը ավելի շատ չհիվանդացնի, հասկանում եք։ Այդքան պատասխանատու աշխատանք կատարել ու միևնույն ժամանակ մնալ գեղեցիկ ու կանացի, լինել սիրված կին, հոգատար մայր ու անգամ աշխատավայրում սրտի կանգ տեսնելուց հետո լինել այնքան ուժեղ, որ ապրումները չփոխանցվեն շրջապատի մարդկանց և վերջապես մշտապես վերլուծել մարդկային կորուստները և ուրախանալ նրանով, որ շնորհիվ հմուտ աշխատանքի բազմաթիվ կյանքեր են փրկվել ու դեռ կփրկվեն։ Հայ կնոջ ողջ հեզությունն իր մեջ ամփոփող Ռուզան Նամարիկյանի ներկայությունը կարծես վստահություն է նշնչում, հարց է առաջանում. ինչից է գալիս այդ հանգստությունը, հետո որպես պատասխան հոգատարության ու փորձառության մի նոր ալիք է գալիս, ու հասկանում ես, որ այստեղ կա Աստծո նախախնամությունը, փաստորեն դասախոսի շուրթերով Աստված է խոսել։ Աշխատել եմ, որ մարդիկ գոհ մնան, առանց այդ էլ հիվանդ սրտերը, հիվանդ սրտերի տեր, տերերը, մարդիկ, երեխաները, ամուսինները, աշխատել են, որ գոհ լինեն ինձնից, թե հիմա դա ինչքանով է հաջողվել արդեն։ Այս ամենի հետ մեկտեղ սրտաբանի հարկի տակ չես կարող չզգալ նրա անհանգստությունը ևս։ Մի պահ անգամ թվում է, թե ինչ-որ բան է պատահել, հետո հասկանում ես, այո, պատահել է, բժշկուհին ավելի շատ իր հիվանդների մասին է մտածում ու անհանգստանում, ուր էլ որ լինի։ Ինչպես ինքն է ասում, ամեն րոպե կարող է զանգ հնչել ու որտեղ էլ լինի կինը, պետք է շտապի նոր կյանք փրկելու։ Ես իմ սիրտը քեզ եմ տալիս, նրա սերն է առաջին, հուսացնում եմ մութ գիշերը, պատուհանի տարաջին, նրան սիր իր ջերմ գուրգուրի, ես հեվերը չպաշտես, ես իմ սիրտը քեզ եմ տալիս, բայց չդնես դու բանդակ, ուր էլ գնա քեզ կմնա ավատարի երկրիկա։ Հիմա կանանց միամսյակի մասին, նախ գեղեցիկ սեռին ուղված Մարիկյանի շնորհավորանքը։ Ես շնորհավորում եմ բոլոր կանանց, Հայաստանի բոլոր կանանց, հատկապես մեր Լոռու մարզի կանանց, իմ կոլեգաներին, իմ քաղաքի բոլոր կանանց, մարտի 8-ի արդիվ և ընդհանրապես այս միամսյակի արդիվ, և ցանկանում եմ բոլորին երջանկություն, առողջություն և ընտանեկան
բազում հաջողություններ։ Հետո արդեն Դիանա Մարտիրոսյանն է շնորհավորում բժշկուհուն, նշում, որ Տրոյա կրեդոյի նախաձեռնությունն է աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության և Մարսպետարանի, ու առաջարկում խաղարկել նվերը։ Արդյունքում Ռուզան Նամարիկյանին բաժին է հասնում Վանաձորի Վարդանանց 116 կոտորակ 1 հասցեում գործող Կահույքի սրահի կողմից տրամադրված 20,000 դրամ արժողությամբ կտրոնը։ Կինն ուրախությամբ ընդունում է նվերը և նշում, որ անակնկալ ու ուրախալի էր, իսկ լավագույն նվերը նրա համար մշտապես եղել է և մնում է։ Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 3-րդ օրը, առջևում է ևս 27 օր ու նույնքան անակնկալ։Յուրօրինակ տեսականի անմոռանալի հանդիպման համար Գագոր Crystal Pharma-ը շնորհավորում է կանանց և աղջիկների միամսյակը, բոլոր այցելուներին սպասում են հաճելի անակնկալներ և զեղչեր։ Բարձրակարգ սպասարկում, ցածր գներով։ Ատամնաբուժարան, ֆոտոէպիլացիա և դեղատուն, 3-ը 1 վայրում։ Քաղաք Սպիտակ, Սուրեն Ավետիսյան 336։ Միրավելեկան մատնահարդարման ստուդիան շնորհավորում է բոլոր կանանց ու աղջիկներին միամսյակի կապակցությամբ և առաջարկում ժամանակակից չխորոշիչներին համապատասխան ծառայությունների ամբողջական փաթեթ։ Ստուդիայի պրոֆեսիոնալ դիմահարդարը աշխատում է աշխարհահռչակ ապրանքանիշերի կոսմետիկայով։ Ստուդիայում կազմակերպվում են նաև դասընթացներ լավագույն մասնագետների կողմից։ Միրավելեկան, ձեր նրբագեղությունը մեր այցեքարտն է։